ես մորթել ենք, որովհետև ես ունի փորձ այծը, ես երկուսի հետ վիրավոր էին ես երկուսը, վեցներ իրանք եկան, ես կարծեցի, որ մի թեթև եմ վնասվել։ Ամենօրվապես այդ օրն էլ Վանաձորի Սարիթաղի բնակիչ Անուշ Անդրեասյանը առավոտ կանուխ իր այծերին արոտավայր էր տարել ու երեկոյան գնացել նրանց սարից իջեցնելու, երբ ականատես եղավ, թե գայլերի հարձակումից ինչպես այս ու այն կողմ անվերադարձ կորան այծերը։ Հանցկես կլիներ ութի կոմերը։ Մի ամիդ գայլը անտարի կողքով էին գնում, ոնց որ սա բացատ տեղ էր, հա, մի ամիդ գայլը անտարից դուս եկավ ու ես լրիվ 21 ապրանքը լրիվ ցակուցրի վեղան։ Առավոտյան ժամը 6-ին այծերից 6-ը վիրավոր տուն են վերադարձել։ Մյուսներին հարևանը գտել է հոշոտված վիճակում անտառում։ Բարձացել են վերև եւ հարևանները եւ աղջիկս բարձացել են եւ տեսել են, որ լեշերը փրված են արդեն, մի քանի այծի լեշը փրված, փաստում են 21 այծից վերադարձել են ընդամենը 6-ը։ Այծերն այս ընտանիքի ապրուստի միակ միջոցն էին, իսկ նրանց միակ հույսն այսօր պետական աջակցությունն է, որին անհամբերությամբ սպասում է Վանաձորի Սարիթաղում բնակվող այս ընտանիքը։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն Այսօր, Լոռի։